Նորքի Վարդան անցած պետներ դպրոցում արձակուրդի օրերին ջերուցման կացան, ոչ մի ռոպեով չեր անջատվել, թռչունների ակտիվությունը վկա։ Գիտեք ինչ պատճառով։ Այո, հիվանդ են, մեկն էլ բացակայ է քաղաքից, դեռ չի հասել։ Պատկերը մյուս դասարաններում էլ մոտավորապես նույնն էր։ Դասարանումս 31 աշակերտ են, այսօր բացակային 3 հոգի, որոնք քաղաքում չեն գտնվում։ Բացակաների թիվը 18-20% է կազմում, ասաց տնօրենը, ջերմաչափն ուղիղ 20 աստիճան էր ցույց տալիս, բայց ծնողներից ոման գուցե չեն վստահում, սպասում են, համոզվեն, որ ամեն ինչ նորմալ է, նոր դասի ուղարկեն երեխաներին։ Վաղը համոզված եմ, որ այդ բացակաների քանակը կտրուկ կնվազի։ Ծայրամասից հետո կենտրոնի դպրոցներից մեկն այցելեցինք Չեխովի անվան դպրոցում, դասամիջոցները դեռ տոնական էին, դասերն ընդմիջվում էին ամանորյա երաժշտությամբ։ Շարունակվող տոներն ու նոր սկսվող դասերն իրար խառնած, աշակերտները նույնքան խառը պատրաստվում են նոր կիսամյակի առաջին օրվա առաջին դասին։ Դասընկերներից բոլորը չեն եկել, բայց ասում են ոչինչ, արձակուրդից հետո միշտ է այդպես, մինչև շաբաթվա վերջ կհամալրվեն։ Քանի երեխա է ներկա։ Ներկա են 15 աշակերտներ ներկա։ Դասարանում սովորում է 33 աշակերտ։ Մյուս 5-րդ դասարանի դասխեքն ասաց 29 աշակերտից 18-ն է ներկա։ Դպրոցում ջերուցման խնդիր չկար, որոշ աշակերտներ նույնիսկ շոգել, պաչկոնները հանել կարճաթևերով էին մնացել։ Այս դասարանում 33 աշակերտից ներկա էր 22-ը։ Վախենում են երևի ցուրտ կրնի եւ այլն, ինձ թվում է դա է պատճառը, մի երկու հոգի կան, որ հանրապետությունում չեն։ Առողջապահության նախարարության հորդորներին, թե հիվանդ երեխաներին դպրոց չթողնեք, Պուշկույրն արձագանքում է, դպրոց մտնելիս բոլորը լավ էին, ավելի ուշ մի քանի աշակերտի զննելու կարիք է եղել։ Ջերմաչափում արեցինք, կոկորդը բկանց քնայեցինք, եթե հատեն զգում, հարկ եղած դեպքում ուղարկեցինք։ Ընդամենը 1 աշակերտի էին տուն ճանապարել, սուր շնչառական վարակների ակտիվացման ֆոնին, բժշկուհի Դարակչյանը մանկապարտեզ և դպրոց հաճախող երեխաների ծնողներին եւս 1 անգամ հիշեցնում է։ Խնդրանքը մայրերին այն է, որ հիվանդ երեխաներին չուղարկեն մանկապարտեզներ և դպրոցներ։ Հիվանդ չի նշանակում, որ երեխան պետք է ունենա բարձր ջերմություն։ Շնչառական վարակներին բնորոշ են հազը, քթի փակվածությունը, քթի ցոսքը։ Նման ախտանիշների դեպքում ցանկալի է, որ երեխան չգնա դասի, որպեսզի ոչ իր վիճակը բարդանա, ոչ էլ մյուսները վարակվեն, ասում է բժիշկը։ Հեղուկների առատ օգտագործումը կօգնի ավելի շուտ կազդուրվել։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։